Ողջույն։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մի խնդիր, որը լուծելու համար մենք պետք է օգտագործենք հավանականություններ թեմայի շրջանակներում մեր ամբողջ անցածը։ Պայմանական հավանականություններ, զուգորդություններ, կարկախավորություններ, անկախ պատահույթներ եւ այլն։ Ուրեմն, խնդիրն այսպիսին է։ Մենք ունենք մի պարկ, որտեղ կան 5 չկեղծված մետաղադրամներ եւ 10 կեղծված մետաղադրամներ։ Գտնենք 5 չկեղծված ինք չկեղծված եւ 10-ը կեղծ մեթադրամներ։ Ուրեմն չկեղծվածի դեպքում բնականաբար զինանշան եւ թիվ ընկնելու հավանականությունը 50% է, ահա, 50%, որ կլինի h եւ 50% հավանականություն, որ կընկնի թիվ։ Իսկ ահա կեղծի դեպքում զինանշան ընկնելու հավանականությունը 80% է, 80% h եւ 20% թիվ։ Ահա։ Ենթադրենք առանց պարկի մեջ նայելու մենք ընտրել ենք մի մետաղադրա և այն netել ենք 6 անգամ։ Այդ 6 netուներից 4-ը եղել են զինանշան, այսինքն մենք ունենք 4 h 6 netուներից։ 6 netուներից, ահա, 6 netուներից 4-ը եղել են զինանշան։ Պահանջվում է բարձել այն բանի հավանականությունը, որ մենք ունենք չկեղծված մետաղադրա։ չկերծված մեծադրա պայմանով, այսինքն այն դեպքում, երբ մենք ունենք վեց դետուններից 4h։ Ահա չկեղծված պայմանով, որ ունենք 4h, ինչպիսին է այս պատահույտի հավանականությունը։ Նա, եկեք վերհիշենք, ահա այս կանոնը, եթե մենք ունենք երկու պատահույտներ A եւ B պատահույտներ, ապա որքան է հավանականությունը, որ դրանք միաժամանակ տեղի ունենան։ Այսինքն P A հատ B Եթե մենք ունենք կախյալ պատահույտներ, այսինքն մեկի տեղի ունենալը ազդում է մյուսի տեղի ունենալու հավանականության վրա, ապա մենք կունենանք, ահա, այս տեսքը՝ P A անկամ P B պայմանով, որ A-ն արդեն տեղի է ունեցել։ Կամ եթե հակառակ ձևով գնանք, ապա կունենանք P B անկամ P A պայմանով, որ B-ն արդեն տեղի է ունեցել։ Եթե մենք հիմա փորձենք այս պատահույտները նշանակել տառերով, ենթադրենք չկեղծված մետաղադրամ ընտրելու պատահույթը նշանակում ենք Ա-ով։ Ահա, չկեղծվածինը ան է, իսկ ահա վեց նետուններից 4-ը զինանշան անկնելը նշանակում ենք Բ-ով։ Հիմա մենք պետք է բարձենք P(A) պայմանով, որ Բ-ն տեղի ունեցել։ Ուրեմն գրենք P(A|B) պայմանով որ բ ահա ինչի է սա հավասար ի՞մա տեսեք մենք ունենք ահա այս պատահույթը ինչի է սա հավասար եթե դիտարկենք ահա այսքան հատված ինչպես տեսնում եք մենք ունենք ահա այսպես մի շատ հետաքրքիր արտահայտություն ուրեմն PA պայմանով B-ն հավասար կլինի ահա այս արտադրյալը հավասարման ցած կողմի արտահայտություն բաժանած PB ուրեմն մենք գտնենանք ահա այսպես գրենք ապա այնքան P P պայմանով A պայմանով A բաժանած P B բաժանած P B, ահա։ Հիմա եկեք հերթով հաշվենք այս պատահույտների հավանականությունները եւ բարձենք թե որքան է Ա, այն բանի հավանականությունը, որ եթե արդեն 6 դետուններից 4-ը զինանշանեն ընկել, ապա մենք վերծրել ենք չկեղծված մետաղադրը։ Ուրեմն, այս խնդիրը մենք կկլուցենք ցառերի դիագրամի միջոցով։ Ամենահարմարը դա է եւ շատ լավ ներկայացնում է մեր այս ամբողջ իրավիճակը։ Այսպես, մենք ունենք 15 մետաղադրամներ՝ մի պարկի մեջ կան 15 մետաղադրամներ։ Այդ մետաղադրամներից 5-ը չկերծված են եւ 10-ը կերծեն։ Ուրեմն չկերծված մետաղադրամը ունկնելու հավանականությունը 5/15-րդ է, այսինքն 1/3։ 1/3-ը սա այն բանի հավանականությունն է, որ մենք ունենք չկերծված մետաղադրամ։ Գրենք հա իսկույնը։ 1/3։ 1/3-ը այն բանի հավանականությունն է, որ ունենք չկեղծված։ Չկեղծված, ահա։ Եվ հետեւաբար կունենանք 2/3 հավանականություն, որ ունենք կեղծ մեթաղադրամ։ 2/3, որ ունենք կեղծ, որ ընտրել ենք կեղծ մեթաղադրամ։ Հիմա եկեք բարձենք, թե որքան է հավանականությունը, որ չկեղծված մեթաղադրամ ընտրելու դեպքում 6 նետումներից 4-ը կլինեն զինանշան։ Այսինքն, სა գլინი pb პայմանով a ուրեմն եկեք հաշվենք pb b b პայմանով a ինչի է ça հավասար ուրեմն եթե մենք ընտրենք չկեղծված մետաղադրամ, ապա զինանշան եւ թիվ ընկնելու հավանականությունները հավասար են, ունենք 50%։ Տեսեք, 6 դետումներից 4 կարող են լինել զինանշան տարբեր ձևերով։ կարող է լինել օրինակ h, h, t, t h h կամ կարող է լինել h t h t h h 1 2 3 4 5 6 ահա այո ամենից ճիշտ է ուրեմն քանի այսպեսի յԵ-ը կարող ենք ունենալ։ Սա իհարկե մենք կարող ենք հաշվել, մենք կարող ենք գրել բոլոր յԵ-երը, այնուհետև հաշվենք թե այդ յԵ-երից որոնք են, որն ունակում են 4h եւ 2t եւ այդպես շարունակ։ Բայց իհարկե դա շատ երկար կդի։ Հիմա եկեք նախ բարձենք թե որքան է այս յԵ-երի յուրաքանչյուրի հավանականությունը։ Տեսեք, h-ն կնելու հավանականությունը 0.5 է։ t-ը ընկնելու հավանականությունը 0.5 է։ h-ինը նորից 0.5, t-ինը 0.5։ H9-ը 0.5 եւ H-նկնելու հավանականությունը նորից 0.5։ Այսինքն մենք ունենք 1 2 3 4 5 6։ Ունենք, եթե 1/3-ով գտնենք, կարծում եմ ավելի հարմար կլինի։ Գտնենք 1/2-ի 6 աստիճան, ահա։ Նույնը վերևում։ Տեսեք, H-նկնելու հավանականությունը 1/2, H-նկնելու հավանականությունը 1/2, T-ն 1/2, 1/2։ 1/2 1/4 նորից կունենանք 1/3-ի 6 աստիճան։ Այսինքն այս տեսի յուրաքանչյուր զուգորդության հավանականությունը 1/3-ի 6 աստիճան է։ Հիմա մենք պետք է իմանանք, թե քանի այս տեսի կոմբինացիա, քանի այս տեսի զուգորդություն է հնարավոր եւ այդ թիվը բազմապատկենք 1/3-ի 6 աստիճանով։ Հիմա եկեք իմանանք, թե ինչպես 6 նետուներից 4-ը կարող են լինել զինանշան։ Այս դեպքում մենք պետք է օգտագործենք զուգորդություններ։ Տեսեք, մենք պետք է 6-ից ընտրենք 4։ Ուրեմն, սա նաև նշանակում է կհայսպես, եթե հիշում եք։ Սա հավասար է 6! / 6-անց 4! * 4!։ Ահա այսպես։ Եվ ինչի է սա հավասար։ Կունենանք 6 * 5 * 4 * 3 * 2 * 1, սա պետք է բաժանենք 4-ի ֆակտորիալը 4, 4! * 3 անգամ 2 անգամ 1 անգամ 6 հատ 4 հավասար է 2-ի 2-ի ֆակտորիալն էl 2 անգամ 1, ահա։ Մենք կարող ենք կրճատումներ կատարել։ Ահա այս ամբողջ հատվածը սրանով կկրճատենք եւ ունենք, ահա այստեղ 2, որը կարող ենք կրճատել 6-ը / 2 = 3, 3 անգամ 5 = 15։ Ահա, ստացվում է, որ 6 դետումներից 4-ը զինանշան դնելու 15 դեպք կա։ Ահա։ Ուրեմն մենք 15-ը պետք է բազմապատկենք 1/3-ի 6 աստիճանով։ Նշանակում է այս բանի հավանականությունը հավասար է 15 անգամ 1/3-ի 6 աստիճան։ Ինչի է հավասար 1/3-ի 6 աստիճանը։ 2-ի 6 աստիճանը հավասար է 64-ի, ուրեմն մենք կունենանք 15 բաժանած 64։ Ահա այսքան է հավանականությունը, որ չկեղծված մետաղադրամ ընտրելու դեպքում 6 դետումներից 4-ը կլինեն զինանշան։ Ահա մենք parzեցինք PB պայմանով an։ Մենք գիտենք, թե ինչի է հավասար p an, այն հավասար է 1/3-ի։ Մնաց parzենք միայն PB-ն, այսինքն որքան է հավանականությունը, որ 6 դետումներից 4-ը կլինեն զինանշան։ Անկախ այն բանից, ունենք չկեղծված մետաղադրամ թե կեղծված մետաղադրամ։ Ուրեմն գտնենք, որ PB-ն, գտնենք ինչի է հավասար PB-ն։ Ահա եկեք սա առանձնացնենք։ Բәй հավանականությունը B պատահույթի հավանականություն P(B) հավասար է այն բանի հավանականություն, որ մենք ունենք եւ չկեղծված մետաղադրամ եւ 6 դետուներից 4-ը զինանշան, այսինքն a հատ b a հատ b գումարած այն բանի հավանականություն, որ մենք ունենք կեղծ մետաղադրամ Եվ վեց նետուներից 4-ը եղել են զինանշան։ Եթե չկերծված մետաղադրամ ընտրելու պատահույթը նշանակենք A-ով, ապա կերծ մետաղադրամ ընտրելու պատահույթը մենք կնշանակենք A' շтриխով։ A' շтриխ՝ A' հատած B։ Ահա, սա։ Հիմա ուրեմն PA հատած B-ն հավասար է 1/3 անգամ 15/64-րդին։ Հաշվենք, թե ինչի է հավասար P' հատած B-ն։ Ուրեմն նորից նախ պետք է parzaynq թե որքան է հավանականությունը, որ կլինի B, այսինքն վեց նետուներից 4-ը կլինեն զինանշան պայմանով, որ տեղի է ունեցել A-տրիխը։ A-տրիխ։ Ինչի է սա հավասար։ Ուրեմն կվարենք այնպես, ինչպես նախոր օրինակում։ Նախ parzaynq, թե ինչ զուգորդություններ են հնարավոր։ Ուրեմն մենք կարող ենք ունենալ H H T T H H և այսպես վեց նետումներից 4-ը կարող են դինել զինանշան տարբեր ձևերով Մենք դա պետք է հաշվենք նորից նույն ձևով ինչ այստեղ C6-ից 4-ը, այսինքն որ մենք արդեն հաշվել ենք։ 15 եղանակներով մենք կարող ենք 6 դետուններից 4 ունենալ զինանշան։ Բայց հիմա եկեք բարձենք, թե այս 15 յեղքերից յուրաքանչյուրը ինչ հավանականություն ունի։ Մենք հիմա դիտարկում ենք կեղծ մետաղադրամ ընտրելու դեպքում 6 դետուններից 4-ի զինանշան դինելու հավանականությունը։ Եվ վերևում նշված է, որ զինանշան ընկնելու հավանականությունը 80% է, թիվը ընկնելու հավանականությունը 20%։ Ուրեմն, սա 0.8 հավանականություն 0.8, 0.2, 0.2, 0.8 եւ 0.8։ Արդյունքում ինչ ունեցանք՝ 1 2 3 4 ունենք 4 0.8, այսինքն 0.8-ից 4 աստիճան, անկամ 0.2-ի 2 աստիճան, 0.2-ի քարակուսի։ Նշանակում է այս 15 ելքերից յուրաքանչյուրի հավանականությունը հավասար է 0.8-ի 4 աստիճան անգամ 0.2-ի քառակուսի։ Ուրեմն, եկեք այդպես էլ գրենք։ 15 անգամ 0.8-ի 4 աստիճան անգամ 0.2-ի քառակուսի։ Իսկ հա p' հատածեն հավասար կլինի 2/3 անգամ այս հավանականությունը։ Ուրեմն եկեք հաշվենք թե ինչի է հավասար PBn։ PBn-ն հավասար է PA/Bn = 1/3, հերթով գրենք։ 1/ 3 * PB պայմանով A, այսինքն 15/64։ 15/64։ Սրան պետք է գումարենք PA'/B, որը հավասար է PA', այսինքն 2/3։ 2/3 * բբ պայմանով ա շտիղ, այսինքն 15 անգամ 15 անգամ 0.8-ի 4 անգամ 0.2-ի քառակուսի։ Նման եկեք հաշվենք, թե ինչի է սա հավասար։ Ուրեմն, նախ կարող ենք կրճատումներ կատարել առաջին։ Հատվածում 1/3 անգամ 15/64-ը մենք կարող ենք կրճատել 3-ով, կստանանք 5/64, գրենք 5 64, արորդ, 64-րդ գումարած, ահա հիմա կհաշվենք։ Ուրեմն, 0.8-ի 4 աստիճան, 0.8 բարձրացած 4 աստիճան։ Սա բազմապատկում ենք 0.2-ի քառակուսի։ Ահա, ինչոր էսի։ Եկեք նորից հաշվենք։ 0.8-ի 4 աստիճան, ահա, սա պետք է բազմապատկենք 0.2-ի քառակուսուիով։ Ահա, սա պետք է բազմապատկենք նաև 15-ով։ Ահա, այսպես հավասար է 0.24576 ᱟսամ եւ պետք է բազմապատկենք նաեւ 2/3-ով։ Սա անգամ 2 բաժանած 3 = 0.16384։ Գումարած 0.16384։ Եվ եկեք այսպես անենք, ուրեմն 5 բաժանած 64 հասը սրան պետք է գումարենք 0.16 384 հավասար է 0.24 եւ շարունակությունը 0.2419 եթե չեմ սխալվում 1965 ահա այ այսպես հիմա մենք ցտացանք սրանով ինչ ցտացանք p b այսինքն այն, այն բանի հավանականությունը որ չկերծված կամ կերծված մետաղադրամ ընտրելիս 6 դետումներից 4-ը կլինեն զինանաշ Ուրեմն կարծես է մենք արդեն այս բոլոր բաղադրիչները ունենք եւ մենք կարող ենք հաշվել PA պայմանով B։ Ուրեմն սա հավասար է PA, այսինքն չկեղծված մեթոդադրամը ընտրելու հավանականություն 1/3։ 1/3 անգամ PB պայմանով A, որը հավասար է 15/64-րդի 15/64-րդ, սա բաժանած PB, այսինքն 0.24, ահա, սա եկեք արտագրենք։ 0.241965։ Ինչի է սա հավասար։ Ուրեմն, կրճատումներ կատարելով կստանանք 564-րդ, 564-րդը մենք ստացել ենք, բայց եկեք նորից գրենք 5 / 64 =, ահա, այս թիվը։ Ուրեմն եկեք գրենք 0.07 8125։ 8125 բաժանած 0.241965, ահա։ Եվ հիմա հաշվենք բաժանած 0.241965։ Սա հավասար է 0.3, եկեք գրենք, ահա, այսպես։ Նախ եկեք առանձին գրենք արդեն P A payment of pen = 0. 0.3 երկու մոտավորապես 2.8, ահա, սա մոտավորապես հավասար կլինի 32.3%։ Ահա, այսպես։ Տեսակ մենք շատ հեշտությամբ ողզեցինք թե որքան է հավանականությունը, որ 4-6 դետուներից 4-ը զինանշան ընկնելու դեպքում մենք ընտրել ենք չկեղտված մետաղադրամ։